Հունիսի 20-ի ընտրությունների ռեզուլտատներով համ Երևանում են ուրախանում, համ Բաքվում։ Ինչ ցեք դժգոհ։ Գեցե բանը ինչը։ Համերաշխությունը, ուրախությունը։ Ինչ ընտրություններ են, ինչ էին սպասում։ Ես քիչ առաջ էր ասացի պարոն Գրիգորյան, որ Հայաստանում երբևէ ընտրություններով փոփոխություններ չի եղել, բայց եղել է 96 թվի հայկարական ընտրություններ, ինչ որ մի ժամանակից դուրս է վռնդվել։ Հետո էր երկուսի ընտրություններ դուրս են վռնդվել 2017 թվականին, ասում էին հասունացելապա ընտրություններով մի բան վիճակ էր հանրապետականում, ենք տեսանք ինչ տեղի ունեցավ։ Եթե դա նկատի ունեք, հա, եթե դա նկատի ունեք, շատ նման է, ես տեսնում եմ երկու օրա, որ լիքը մարդկա ընկճված է, ուզում եմ ասեմ, որ պետք չի ընկճվել։ Նայեք, իհարկե այսպիսի տարբերություն ոչ ոք չէր սպասում, հա, ես էլ չէի սպասում, որ 21-53-ը, նայեք հիմա, նկարել ոչ թե ասում եմ նրանից, որ բանը երեխու պես նեղացել եմ, գոյություն ունի հարցումներ, չէ, բոլոր հարցումները, բոլոր տալիս են մենակ գելպի առնախ, ու մենակ գելպի հարցումով չէ։ Բայց գելպով էլ էր պարտվում ինքը։ Մի րոպե, ես երբեք չեմ նայել մի կամպանիայի հարցում, ես միշտ նայել եմ տարբեր կամպանիաների։ Ձեզ կարող եմ ինսայտ տալ, երեք կապնվել եմ, սենց ասեմ, բարձրաստիճան Մոսկվայի չինովնիկների հետ։ Իրանք ինձ ասեցին Կրեմլի պատվիրածի թվերը, Կրեմլի պատվիրած հարցումների թվերը, հետո կապնվել եմ մի հատ ուրիշ մի խումբ մարդկանց հետ, որոնք ասեն, հա, մենք էլ ենք մասնավոր պատվիրը։ Այդ բոլոր հարցումներով համընկավ, որ մոտավորապես դիլներ, ես ինչ չէի ասում, այդ խո պես իզնի չէի ասում, որ պետք Քոչարյանը հավաքի 40, իրանք թե հավաքին 35, ես այդ հարտումները գիտե, դե չէի ասում, որտեղից է հարտումները, բա 21 էին ասում, այդ դուք ամենաչափված բանանցերով այդ բաները, այդ փոշատած ձայները դնելուց հետո ես մինչև ընդհուպ մինչև այդ հաշված է, նայք, երբ որ հարցումները այդ է տալիս, հետո ռեալ ռեզուլտատները դումա 53-21, այդ կներեք չկա այլ տարբերակ, պարզա, որ լծացա։ Հիմա խո մեզնից չենք բանանում, որ լծացա, ձեզ ասեմ, մոտավորապես 10-15% իհարկե ձայները լծված են, դա ակնհայտ է, հենց հաշվելու ժամանակ բռնում քանի քաղաքի լույս էին անջ։ Մի ժամանակ, եթե եղբայրական Թուրքիան եւ ադրբեջանական ադրբեջանի Վրաստանը, հա, դե ապրեն իրանք, լույսը անջատում են, դա ակնհայտ, դա բռիավարի բան է, պարզա, որ ադմի ռեսուրսը օգտագործել էին, նկատի ունեմ զինվորականներին, բան իմ համար ծիծաղել է, ես ինչ կորպուսներում ասում եմ երեխեքի մոտ քֆուր են ֆռացրել, ասում քո աննորմալ չէ կամ քֆուր ֆռացնելը որն է, դե ասում եմ երեխա է 18 տարեկան, բան են արել, լավ, հա, օքեյ, այտենց 10-15% իհարկե լծվել է, բայց եկեք փաստենք մի բան, այդ 10-15%-ն է որ հանում ես, մեկը ստացում է, որ Փաշինյանը մոտ 40% կարող է մի քիչ ինքը հավաքել է, քիչ մի քիչ ավելի, то есть իմ շատ մոտավոր հաշվարկներով մոտ 530 մաքսիմում, ու օքեյ, լավ, մոտ 500,000 մարդ տվել է, իմ համար նայեք, խնդիրը ոչ թե իմ քայլի հաղթանակն է, ես ուրիշտեղ եմ նայում, Հայաստանում մոտ 500,000 մարդ տվել է ձայները իմ քայլին, և մոտ 500,000 մարդ չի եկել ընտրությունների, իմ համար էս է խնդիրը, էս երկու խմբերը, ընդ որում, այդ ով որ ձայները տվել է Նիկոլին, ընդեղ մի հատ շատ հետաքրքիր բան կա, ձեր հաղորդման ժամանակ առաջ անգամ կիսվում եմ, որ ընդեղ կա երկու շատ հետաքրքիր կատեգորիա մարդիկ, կամ մի խումբ մարդիկ, որոնք որ շատ լավ իմանալով ինչը ներկայացնում Իրանից, ասած, իշխանավորը,
տալիս են ձայները իրան, որ հանգարց Քոչարյանը չհաղթի, որովհետև իրանց վախը Քոչարյանի հանդեպ, իրանց այդ ֆոբիաները, որ իրանց մեջ նստած են, շատ ավելի ուժեղ են, քան թե հայրենիք դավաճանություն, ազգի դավաճանություն, թուրք բան եւ այլն, որտեղ իրանց համար թուրքը հեռու է, իսկ բան։ Եվ երկրորդ ֆենոմենը, ես վարկած ունեմ, որ ամսի 18-ի միտինգը Ռոբերտ Քոչարյանի եւ Հայաստան Դաշինքի, որը որը տենց շրանդալից անցա, ինքը մարդկանց, այդ մի խումբ մարդկանց վախացրեց։ Նայեք, հետաքրքիր ֆենոմենա, չէ՞, շրանդալից անցած միտինգը պետք է նոր հետևորդներ բերեց, որը որ կատարվեց բերելը, բայց նաեւ պարզվում է, ինքը վախացնում է մի խումբ մարդկանց, որոնք որ վերջի 20 տարին Ղարաբաղցիների հանդեպ ատելության այդ վակցինացիայի տակ են գտնվել։ Ես այդ հարցով չեմ կարող ասեմ վաղուց եմ զբաղվում, բայց սկսել եմ արդեն հետազոտություններս։ 98 թվականից ի վեր շատ ուժեղ Հայաստանում ուրեմն ներսրսկվում է թույն, ուրիշ ձևի չեմ կարող ասել, այո, Ղարաբաղցիների հանդեպ արցախցիների, ուրեմն մեկը իր առաջի, այսինքն ինչից է բաղկացած այդ թույնը, իրանք հայ չեն, այդ մեկ, դրանից ելնում է զարգացումը, իրանք թուրք են, այդ երկուս, իրանք մեր պես, ու այդ բոլորը գալիս են այդ, իրանք մեր պես չեն, նայեք, ամեն մարդու մեջ կա բազային ինստինկտ, այդ բազային ինստինկտից մեկը Քսենա բանը, մեր վախն է, նրա հանդեպ ինչ որ մեզ նման չէ, այդ գնացին դեպի Ֆրեյդ, էլի, մի քիչ կարող է բարդ եմ ասում, բայց գոնե ասեմ, մի անգամ խնդրում եմ, մի հատ խորացեք, էլի, հասկացեք, մենք վախենում ենք ու չենք սիրում ամեն ինչը, ինչ որ մեզ նման չի, այդտեղից գալիս է, օրինակ բանը, ռասիզմը, հա, սպիտակները չեն սիրում սևերին, սևերը չեն սիրում բան, մենք քանի որ մոնոէթնիկ երկիր ենք, գտել են մեր թուլ տեղը, ես ասեմ ով է գտել, ով է այդ արել, ու այդ թուլ տեղը դա Ղարաբաղցիներն են, քանի որ Ղարաբաղի համար ու Ղարաբաղի թեմայով Հայաստանը հաղթեց 94 թվականին ու մենք դառանք հաղթած, չէ, հզոր երկիր, հենց այդ տեղը որոշեցին հարվածել, եւ 98 թվականից ի վեր հարվածեցին այդ տեղը, սկսեցին մտցնել, սրսկել Ղարաբաղցիները հայ չեն թեզը, եւ 99 թվականի հոկտեմբերի 27-ին կազմակերպեցին գնդակահարությունը, որտեղ գնդակահարեցին հայաստանցիներին, այսպես ասած, եւ կներեք արգոյից համար շարը կծեցին Ղարաբաղցիների վրա, կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի, այդ արել են թուրքական, ակնհայտը, դա կոնկրետ թուրքական հատուկ ծառայությունների մաննա, արածնա, եւ 99 թվականից ի վեր այդ սեփը, որ խրեցին, նայեք, սեփը դու կարաս սկսես խոսալ, այդ այդքան էֆեկտիվ չի, եթե դու դա անում ես մեծ արյան չոր սարսափելի տերակտի ժամանակ ու ի վեր, ինքը շատ ավելի ազդում է, գնդակահարում ես 8 հոգի, հա, ընդ որում գլխատում ես իշխանությունը ու շուռ ես գալիս, ասում ես ինքն արե, նայեք, առաջի րոպեներից հետո, այդ հոկտեմբերի 27-ի գնդակահարությունից հետո ասել են Ռոբերտ Քոչարյանն արե, ու այդ օրվանից մինչև այս օրս այդ թեզը սրսկվում ու սրսկվում է, սրսկվում ու սրսկվում է, հիմա կարամ ասեմ այդ թուրքական հատուկ ծառայությունների թեզը, որ սրսկվում է Հայաստանում, ովա պաձերշկա արել, ասեմ թե գիտեք, Անժելան, ասեք, Լևոն Տեր-Պետրոսյանը եւ նրա աշակերտները, հիմա հասկանում եք այդ որդից է գալիս, այդ նախկինները, այդ նախկին Ղարաբաղյան կլավ, ռոբասկերժակա, բամի վայլը, չէ, 2008-ին էլ եկավ հրապարակ եւ ասեց, այդ սաղս գիտենք, այդ մոգոլ թաթարականը բան, ես ճիշտ ասած սարսափեցի, ոնց որ տոկով խփեին, երբ որ այս ընտրություններից առաջ Լևոն Տեր-Պետրոսյանը այդ թեզը էլի հանեց, այդ թեզը էլի հանեց Ղարաբաղցիները,
Երբ որ մենք Ղարաբաղը կորցրեցինք արդեն, մարդիկ այդ հատուկ ծառայությունների այդ թույնը ներարկվելուց իրանք չեն նկատում, իրանք չեն հասկանում, մեկ է ոնց են սկսում այդ թեզը կուլ տալ, որ Ղարաբաղցիները մեր նման չեն, Ղարաբաղցիները հայ չեն, Ղարաբաղցիները թուրք են. Դրանից ավելի մեծ ստորություն և տականքություն, որը որ արվելը… Դե տականքության գինն է, էլի, պարոն Գրիգորյան, տվեցին… 20 թիվը… Ղեկավարակ մտավ իրանց տները, երեր հայաստանցիների… 20 թիվը, այդ… Հա, 20 թվի պատերազմը այդ տականքության գլուխ գործոցն է։ Հիմա դրանից հետո, նայեք, բացադրում եմ, ինչու մենք ստացանք այսպիսի թվեր։ Ուրեմն մեծ մաս ձայների, որոնք որ գնաց Նիկոլ Փաշինյանի, ոչ թե իր կողմն էր, այլ այդ քսենոֆոբիայից, այդ ներքին վախերից ելնելով Ղարաբաղցիների դեմ էր, ու մինչև հիմա այդ թույնը ներարկվում է, լիքը մարդ կա, չի կարում հասկանա, օրինակ ինքը իրան հարց չի տալիս, այդ որ օրվանից որ Ղարաբաղցիները հայ չեն, ըստ էտով հայ չի, ասենք Բաղրամյանը հայ չի, թե Իսակովը հայ չի, թե Բաբաջանյանը հայ չի, գեներալ, էտով հայ չի, էտով որ իրան մեկ մտածում է, որ ինքը հայ է, իսկ Ղարաբաղցին հայ չի, հլը մի հատ թող գնա հայլու մոտ, նա իրան ու հարցնի, իսկ ինքը ինչով է հայ։ Ես կարող եմ այդպես շարնակել, ասենք Ղարաբաղցին հայ չի, իսկ կարող է Վաղը Աբովյանցին հայ չլնի։ Սյունեցին արդեն հայ չի։ Ահա, նկատել եք, այդ էի բերում, կարող է արդեն Սյունեցին հայ չի, Վաղը Գեղարքունիքցին հայ չի, իսկ կարող է ասենք գանգ, ասենք Թումանյանի ապրողը մտածի, որ 9-րդ մասիվի ապրողը հայ չի։ Ես ոչ թե կասկածում եմ, ես հորդորում եմ, հիմա դիմում եմ բոլոր նրանց, ով որ մեզ նայում է, ես խնդրում եմ, դա բոլորը մասնակցեն, նայեք, մենք պետք է մեծ գործ անենք, մենք պետք է դրան վերջ տանք, այդ քսենոֆոբիային, այդ նայած թե ով որտեղ է ծնվում, համարել չհայ, առաջի հերթին իհարկե դա պետք է սկսել Արցախից, այդ որ օրվանից Արցախցին հայ չի, ես չեմ հասկանում, ընդվորում ձեզ ասեմ, մի կաթիլ Արցախցու առուն չկա մեջս։ 10 անգամ իրանց ծաղրել եմ հայը, ինչի մասին է խոսքը։ Ոչ լավա, ոչ վատը, մենք բոլորս հայ ենք, ընդվորում, Թիֆլիսի հայն էլ է հայ, Բաքվի հայն էլ է հայ։ Դե այդքան որ ասում են, որ Հայաստանը պահում է Արցախը, գիտեն թե դնես խոսքերը, հա, դարպասն ամեն, հիմա մեզ դարպասները տրակացրին, չէ, հիմա իրանք Հայաստանում են։ Լա, վերադառնանք ընտրություններին, նայեք, մարդիկ երբեք ցավոք սրտի ուղեղով չեն ընտրում, կամ ձեզ սենց ասեմ, այս երկրում կա մոտ 270-ից 300 հազար ազգ հայեր։ Լավ, մի քիչ ավելի։ Դե կարող ձայները խլել։ Դե մոտավորապես եմ հաշվում, լավ, այդ մոտավորապես թիվա, մոտ 800, այդքան մենք ունենք ազգ։ Իմիջալյուս, դա 3 միլիոնի 10%-ն է, հիշում եք, չէ, որ ասում եմ, դրսին էլ եմ հաշվում, են Հայաստանցիները, որ չեն եկել, դրսից… Կամ 800 000 մաքսիմում, այդ չափազանցությունների նախկիների… Լավ, 10%-ը, այդ ինքը ազգը հաստատ ընտրում է հիմնականում ուղեղով, հասկանալով, և Հայաստանում գոյություն ունեն 500 000 մարդ, որոնք որ ձայները տվել են այն մարդուն, որը որ կրվեց պատերազմը, հիմա ասեմ, այդ դրա վերաբերյալ, մենք սիրում ենք, չէ, առաջինը լինել, առաջի ազգ, որ ընդունել է քրիստոնեությունը, մենք ամենա… Առաջինը, հա, մենք ամենահին ազգերից ենք, բա, և այլ, բա, ես ուզում եմ բոլորի շնորհավորեմ, մենք մի հատ էլ եք առաջի տեղ բռնե, մարդկության, ես ստուգեցի հետ նոր եմ եկել, մարդկության նորագույն պատմության մեջ մենք առաջի ազգն ենք, որը որ պատերազմը կրվելուց հետո պահեց այդ իշխանությունը իշխանության մոտ, և 7 ամիս հետո
նորից ընտրեց այդ իշխանությունը։ Ասենց բան աշխարհում չի եղել, բոլորից ցայներ տվեցի, որտեղ ինքը ցայներ տվեց։ Լավ, հա, ցայներ տվել։ Պանջելո ջան, լավ, ցայներ տվեց, այսօր չեմ ջղայնանում։ Եսից խոսք եմ։ Այո։ Ցայները տվեց եւ այդ մարդկանց, որոնք որ վաճառել էին պատերազմը, թողեց իշխանության։ Դա գրվեց համաշխարհային պատմության մեջ, բոլորի շնորհավորում եմ։ Եվ ես ուզում եմ ասեմ, Անժելա ջան, ես իբրև ՀՀ քաղաքացի, դիտորդ, երկու ընտրատարածքներ, բան գիտեք այդ միլիցիա տանել, բան, էսա կիսվեմ։ Ուզում եմ հայտարարեմ պաշտոնապես, որ ես ընդունում եմ ոչ այդ թվերով, բայց ես ընդունում եմ ընտրությունը։ Առնվազն էս կես միլիոն ու էս կես միլիոն մարդկանց, էս կես միլիոն, որ ձայները տվել է Նիկոլին, եւ էս կես միլիոն մարդկանց, որոնք որ չեն եկել ընտրությունները։ Հիմա ինչ է խոսանք, ինչ ոնց ուզում եք բանանեք, կա մի միլիոն հոգի երկրում, սրանք չգալով, սրանք գալով ընտրելով, որ ձայները տվել են էս իշխանությանը։ Սա այդ ֆիքսեցինք, անցանք առաջ։ Հա, հիմա ես ուզում եմ դիմեմ այն 300,000-ին, բնու պլյուս մինուս 400,000-ին, որոնք որ այս երկու օրը ընկճված են, հարգելիներս, եղքույրեր եւ եղբայրներ, բարիս բուն իմաստով, համախոհներ, ազգ, հայեր, ճիշտ եմ դիմում իմ կարծիքով, ոչ մի դեպքում տրամադրությունները չգցեք։ Նայեք, այս իշխանությունը ինքը չի հասկանում ինչ արել, սրանով իրանք միայն մոտիկացրեցին իրանց վախճանը եւ շատ ավելի իմ կարծիքով շատ ավելի դաժան վախճանը իրանց մոտիկացրեցին։ Ես այս իշխանությանը տալիս եմ մի քանի ամիս, վատագույն դեպքում տարվա վերջ, էլի այդ էի հաշվում, տարվա վերջ դեպ մի 5 ասեմ, բա որ 5 ու կես եղավ, պետք է ասեմ, հա, պաշ։ Լավ, մինչև տարվա վերջ։ Նայեք, իմ լոգիկան շատ պարզ է։ Իրանք նստեցին այս լավ մեքենայի ռուլին, որը որ կոչվում էր Հայաստանի Հանրապետություն, 2018 թվականին, երբ որ մեքենան լավ վատ սարկած էր, խոդի էր, բենզաբակը լիքն էր, նստեցին ռուլին ու քշեցին։ Քանի որ իրանք քշել չգիտեն, այս մեքենան ծխեցին Արցախով, Արցախը վրայից պոկվեց գնաց, Սյունիքը ամենցա բանարը, որ ամենցեն ծխե, որ էլի կեսը չկա, Գեղարքունիկով, բանով եւ այլն։ Մեքենան հիմա ջարդած վիճակում, այսպես կողքի վրա անցածա, ձեր չունեն, բան ճանապարհից դուրս, հիմա մի ոփե անցնում է 7 ամիս այդ մեքենայի նստած ուղևորները, пассаժիրները, ասում են, լավ, թողելի իրանք նստեն ղեկին։ Օքեյ։ Ասես քեզ կոնտրոլ, արդեն մի քանի անգամ ծտվել է մեքենան ջարդու փշու։ Նայ, գլուխդ մեջը ցենց։ Բան չասի, օքեյ։ Չնայած ես էլ եմ նստած։ Ես էլ եմ մահացել, բան ասում է ավտոբուս չէ, մեքենան նստեք, ավտոբուս։ Շատ են նստած, էլի։ Երեխա։ Դե ավտոբուսն էլ է մեքենա, մեքենա մեծ, ես էլ եմ մտել նստած։ Բայց ավտոբուսի մեծամասնությունը քվեարկես նրա համար, որ այդ նույն վարորդները նստեն ղեկին։ Օքեյ, բան չասի, իմ ձերնը ես բարձրաձայնեցի, չլսեցին։ Հիմա հարց ունեմ տալու, այն մարդիկ, որ ծխել են այդ ավտոբուսը, երբ որ ինքը նախադու էր, ո՞նց կարան հիմա վերանորոգեն այդ ավտոբուսը։ Մի հատ եմ ասում, ինքը սենց կողքի վրա անցածա, այս պետությունից համարյա բան չի մնացել, ոչ իմանը չի աշխատում, ԱԳՆ չունենք, բան, եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Այդ ո՞նց են իրանք վերանորոգելու էս մեքենան, հանելու ճանապարհ ու սկսելու քշել։ Նայեք, դեք պետք չի ես իմ ինչ մասնագետ լինել կամ քան մի քանի գլխանիններ, որ հասկանան, որ դա հնարավոր չի։ Համ տգետ են, համ անճար են։ Ես խոսք եմ տվել չվիրավորել այլևս ոչ մեկին։ Գիտեք ինչի։ 7 ամիսը հոգնանք բացադրելով օր ու գիշեր, ինչա կատարվում։ 7 ամիս էլի ավտոբուսի մեծամասնությունը քվեարկում է այս վարորդների համար։ Օքեյ, հարց չկա։ Ես ձեզ ասեմ, պետք է, ինչա պետք անել, հա։ Այս իշխանությունը
պետքա թողնել իր ընտրազանգվածի հետ, ադին նա ադին։ Նայեք, մենք ինչքան խոսում ենք, այդ իրանց, ես խոսք եմ տվել, որ չէլ չասեմ այդ բարերը, ես ինձ եմ խոսք տվել, ոչ թե ինչ-որ մեկին։ Գիտեք ինչ բարերով է ես իրանց դիմում, չազդեց, դուք մարդիկ չհասկացան, որ իրանք սխալ են։ Ես որոշել եմ էլ չխոսեմ, էլ չմիջամտեմ, չասեմ, հլը նայեք, սրանք վատն են, թող իրանք մնա, կոպիտ ասած, ադին ադին իրար հետ, հլը տենամ էդ ոնց են շփվելու։ Սկսած երեքվանից պետք է շարունակեն աշխատավարձ տալ, չէ, Արարատյան դաշտավայրում ջուր չկա ոռոգման, օրինակ ես շատ եմ սիրում Կրուբնիկը, ես տարի երկու շաբաթ կերա պրծավ, ես իմ բանը նեղվածությունն ունեմ, հիմա գիլաս աճելը չի լինում ուտել, համով չի, վաղը էն ինչ-որ աճելը, պտի սպարեն, չէ, ճանապարհները, հետո ասեմ, աշնանը, եթե չեմ սխալվում, հոկտեմբերին, Նիկոլը արդեն լրիվ հանգիստ, լեգիտիմ վիճակով, պետք է հանձնի, էն ինչ-որ պետք է հանձնել, քյարքին, վեցատ գյուղը Թավուշից բան, այդ բարով վայել են բոլորը, Մեղրի ճանապարհը կլինի ոչ թե ճանապարհ, այլ էքստերիտորիալ կարիդոր, ոչ թե ինչ չար նշանակում, ճանապարհը, որ Մեղրիով անցնում է, ճանապարհից Էսկոմ Էնկոմ լինելու է ոչ Հայաստանի Հանրապետության տարածք, որը որ հնարավոր է ռուսների կողմից ղեկավարվի, հնարավոր է ռուս-թուրքական բանը, то есть այսքան մասը չի լինելու Հայաստան, քանի որ Մեղրից 3900 քանի ձայն գնացել է Նիկոլ Փաշինյանին, իսկ Հայաստան Դաշինքին գնացել է 1800, չգիտեմ քանի ձայն, սա մեղրիցների ընտրությունն է, ճիշտ է, հա, հիմա ես ինձ հարց տվեցի երեկ, դուք ես խառնվել իրար, դուք ես մարդիկ քվի արկել են, իրանք դեմ չեն, այդ շուրնուխում են, արա, այդ հասկացա, եթե նկատել եք, ես շուրնուխի ձենը չեմ տվել, Անժելա ջան, լավ էլի, ուրեմն Գորիսը քվի արկելա Նիկոլ Աշենքաջը, բանը, Ղափանը, բան, դե մի իշխան է նկար, լավ, սենց ասեմ, շուրնուխում, ինը ընտանիք քվի արկելա Նիկոլին, ճիշտ է թե չէ, դե վերջացավ, այմար, ինչ եք ուզում այդ մարդկանցից, իրանք ետ են ուզում, հիմա եթե Մեղրեցին ուզում է, որ իրա մեջով անցնի այդ էքստերիտորիալ կարիդորը, դե թող անցնի, ես քո դեմ չեմ, եթե Սյունիքցին դեմ չի, որ ադրբեջանցիները ամենուր գալիս էին առաջ, ես ընտրություններից մի շաբաթ առաջ կայնան, այսա էլի գալու են, էլի գերիներ, սպանված մարդիկ, ծեցված չոբաններ, մերը զգուշացնելով, մեկը ես, հա ի՞նչ եք ուզում, էլի զգուշացնելով, չէ, ոչ, չէ, ուշ չի հասնում, չի հասնում, հիմա ես ինչ եմ առաջարկում, իրանք են ընտրել, ես իրանց իշխանությունը, ես իրանք, միա թող շփվեն իրար հետ, այդքան որ ասում ենք թուրքը մտելու է ձեր տուն, բլա բլա բլա, ոչ ոք չեր հավատում, դե թող մտնեն, հիմա ինձնից ինչ է հասնում, էլ չգնամ, պաշտպանել են մարդկանց, ուշ տալ են մարդկանց, վստահեցնել են մարդկանց, որ կես միլիոն են, մի միլիոն են, 700 հազար են, ովքեր պայքարել են, չտեսակ ինչ հանրավակել, 75-ից 85,000 մարդ դուրս եկան, Քոչարյանի ժամանակ, Հայաստան Դաշինքի, հա, հա, ինչ հանրավակել, այսինքն մարդիկ, որ ոչ թե մտածեն, հիասթափեն, հուսահատեն, մենք վաղը գնում ենք դեբիլոյդ թերասներին թողնում ենք Հայաստանը, բարեն ձեզ, ուրեմն միլոպե, անժելա, միլոպե, մի վարկյան, ես հերթով, հերթով, շփվելով գալիս եմ, տարբեր աուդիտորիան, հլը չեմ ասել 300,000-ների, ասել ես այսօր ոչ մեկին ոչ հայելու եմ, ոչ ժղայնանալու եմ, խոսք եմ տվել, ես ուզում եմ այն մարդիկ, որ հավատացել են, հերթով գալիս են, ուրեմն առաջինը, այդ ով որ ընտրելա, ես դուք, ձեր կյանքին մեռնեմ, ես ընդունում եմ ձեր ընտրությունը, ձեր ցավն է տանեմ, ես դուք, ես ձեր իշխանությունը, ուսով գնացեք իրար հետ շփվեք, այդ ընդվորում, ով որ չի եկել, իրանք էլ են այդ կուտոկի մեջ, էլ է, հիմա, ով որ այդ 300,000-ը, ով որ ձայնը տվելա, չգիտեմ, հակա Նիկոլական, սենց ասենք, հա, ուժերին, ընդդիմությանը, առաջի հերթին, չհամարձակվեք տրամադրությունները կցել, սա երկար չի, այդ երեկվա այդ հավաքը, այդ երկաթի կտոր տալը, բան, դա ծիծաղելի է, ընդ որում, ձեզ մի բան է ասեմ,
ինչը բանը, պողպատյա, չգիտեմ ինչ, ռեպրեսիաներ բան եւ այլն, հա, օքեյ։ Իմ միջերով ձեզ ասոնակ ես էլ եմ պատրաստ, ինչ են անելու։ Գալու են ձերփակալը։ Դրա մտի ուժ ունենան, ռեսուրս ունենան։ Ա թող ունենան, օրնակ այսօր Դե չասեմ, չէ՞ որ դա անօրինություն է, ու դա լկտիություն է։ То есть մանախին այն մարդուն, որ ով կարա կասկածի իր հայրենասիրության մեջ, ու որ եթե վաղը ռեալ պետք լինի գնալ դոշը դեմ տալ թուրքերին ու չթողնել, որ ինքը մտնի ձեր տուն, այդ մանախն է։ Չէ, ասեմ, այդ մանախն է։ Այդ ոչ դուք եք, ոչ չէ, ես կարամ դոշը դեմ տամ, բայց իմ դոշը մանախի պես ամուր չի, էլի։ Մանախն է, վաղը խնդրելու եք, որ այդ մարդը գնա իր գործը անի։ Իրան ձերբակալել են։ Դա լեկտիվություն է, և ես շատ հույսով եմ, որ մենք շուտով կարանանք մի բան անենք, ինքը դուրս գա։ Բայց ձեզ ասեմ, բոլորն են պատրաստ են, որ իրան ձերբակալելու են։ Այսօր հնարավոր է Չարչյանը Արմենին ձերբակալեն, պրոֆեսոր Իզմիրլյանի գլխավոր բժիշկ, տրավմատոլոգ։ Օքեյ, կարա գաք ինձ ձերբակալեք, մյուսին, բան չասեցի։ Ուրեմն կգնանք կբուժվեք ոչ թե Չարչյանի մոտ, այլ կգնանք ձեր ինչ-որ բանը, համախոհ կգտնեք հեքիմ, ձեր հեքիմների մոտ, հա, որտեվ այնտեղ այդքան է բժիշկ չկա, այնտեղ այդքան է բժիշկ չկա, էլ ում որ ճանաչում եմ, այդքան է բժիշկ չէ։ Ուրեմն կբուժվեք բանը ձեր կուսակցական բժիշկների մոտ, ոչ թե ասենք Չարչյանի մոտ, երբ որ վաղը պատերազմը լինի, մանախը նստած կլինի, ինքը չի գնա սահման, ես չգիտեմ ոնց կարամ պետ գամ, օքեյ, ես չէ, ընդվորում, շատ հանգիստ բոլորս, որտև մենք գիտենք, որ այս իշխանությանը շատ քիչ է մնացել, ինք իր այդ կնոպկեն, ամեն մարդ սենց կնոպկա ունի, սամաուն իշտաժենյա, ինքնա ոչնչացման կնոպկա ունի, ինքը սխմել է, ինքը այդքան է չի հասկանում, բայց ամսի 20-ին ինքը սխմեց։ Այդպես է, պարոն Գրիգորյան, լավ կետի եկաք, որ ժամանակին նախագահներին բանտում ստորացնում էին, հրամանատարներին բանտում ստորացնում էին, գեներալներին, պատերազմը եղավ, այդ մարդիկ էին, չէ՞, հաղթել։ Իհարկե, Ստալինի ժամանակի էլ դեպքերը, դեպիլները, ուրախանում էին, ինչ լավ է տարան նախագահին, ինչ լավ է գեներալի տարան, ինչ լավ է հրամանատարին տարան, վերջում էլ այն վերջին ինչ-որ փշրակները, որ տիպայի, էլի այդ մարդիկ էին, չէ՞։ Ընդֆորում ձեզ ասեմ, հնարավոր է, երեք որ ասեց ինչ-որ էլի, հարուստներից վերցնել եմ ձեզ բաժանել, հա, կարող է գնա մի 5-ը տուն անորեն խլեն, ոնց որ են հյուրանոցը խլեցին, մինչև մի տակից դուրս չեն գալիս։ Չէ, դե ենք, հա, իհարկե անպայման։ Կստացի արտակարգ հյուրանոց էր, աշխատում էր, հիմա չի աշխատում, այդ է ձեր խլելը, այդ չեք, ստեղ ասած։ Կարող է մի 5-ը ես իմ ինչ-որ ում տաների խլի, ու հետո էլի չի մանա ինչ անելու, օքե, հա, կարալնի տես բանել, բայց ասեմ, այդ ամեն մի իրանց քայլը, պոպուլիստական, մենակ արագացնելու իրանց վախճանը։ Ու գիտեք ինչն է ամենակարևորը, օրինակ ես ու իմ պեսները իրանցից չենք վախում, բայց իրանք մեզնից վախենում են, այդ ընտրությունների հայտիչ ահ ու սարսափի մեջ էին ընկել։ Երևի, ես տենց հասկացա, որ վերջը ես էի պատճառը, ասեք ինչի, եկան երեք անգամ կակնացրեցին ընտրությունները իմ կողքի ընտրամասում, ես որտեղ որ ես էի, այնտեղ շատ ուժեղ թիմեր, ընտրական բան, այդ նախագահ բան, հալալա, ընդ որում կապ չունի, դիտորդները, վստահված անձերը, ԿՓ-ից, ոչ ԿՓ-ից բան, հենց առավոտ իրար սենց լեզու հասկացանք, որ ինչ ուզում ալնի, արդար ընտրություն ալնելու, վերջացավ, պայմանավորվան։ Քուչարյանը, բայց կողքի ընտրատարը տեղամասում միակ բորդելիերոյն առավոտվանից, երբ որ այդ բորդելիերոյի հետևանքով ընդվորում fresh news-ը ինչա, ովշեմ, այդ Ֆրինյու, չգիտեմ ես դրանց, կապուտ գունի միած սենց բան է, օրկերից եկել էր, յանըմ ժուրնալիստ կա էր, էլի, այս միկրոֆոնը կամիսիայի անդամների երեսին էր սենց բանանում, դու ես հատուկ սարկած միած սկանդալ էր, որի հետևանքով ընտրությունները կազմեց, ես ընդեղից դուրս եկա, մտա գրանցվեցի ստեղ ու թույլ չտվեցի կակնացնել ընտրությունները, ես քանի որ փորձված եմ իբրև դիտորդ էլի, թույլ չտվեցի, ես սրանք ղզղնան
Ու հետևից եկան, եկան ու եկան, մինչև իրիկուն, դե արդեն տեսել եք են Իոնեսյանով, որ Կարմիր Բերետավորները տարան-տարան երաշտության տակ Իոնեսյանին հանեցին դուրս, որտև այսպես Դավադիթ արեց Սաղին, Իոնեսյանի մեր տարածքից հանել են դուրս ոստիկանները, որից հետո այդ տղուանը չգիտեմ, ինձ ասել, ընդորի մեզ չէի ճանաչում, ինձ ասին, որ իր ացական անունը Նավակ Ճոճողը, չգիտեմ ինչա ճոճ է, դրա մը այդ տղեն հետո սես խելոք կայնացեր, խելոք կագնացեր, ընտրությունները անցան, հաշվեց ձայները հաշվեցին, Քոչարյան էլի կրեց, եպը կրեց հասկացա ընչի համար էր այդ կիլդի մսար, ես ինքան բան են, դիշովկա են, որ եկել էին չեղարկեին տեղի ընտրությունները, դե պարզա իրանց մոտ չստացվեց, բայց տեսնեիք, էլ ոստիկանություն, էլ եսի միացենց չախ տոտակը, բանը, ավականի էր, բան, վեցատ ոստիկան հետևից գցած, ինձ եկան բերման ենթարկեցին, այդ էր պատմեմ, ինձ բերման են ենթարկում, վեցը ոստիկանով դեմներից է գնում է չախ տոտան, կամ ծյոլկեն, բան, ինքը ավականի էր, հմի, ասին բանը, պատգամավորի թեքնացու, դե պարզա պատգամավոր տենցը չդարավ էտ պարզա, ասին, ոկե, ինչ եք բերման ենթարկում, ասպան ահազանգը էղե, ասին, մետ ինչ եմ ահազանգը, ասին, ինչ եմ մարդ եմ կեր է, բոմբ եմ տրակացրե, ինչ եմ արե, ասմա չգիտենք, ատեղ դուրսակարից կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ, ոստիկաններին ասմա իսի չեք անում, դիտորդին ինչի հիման վրա եք հերաստում ընտրություններից, ես մայորը բան, ես կնոջը բան, մի խոչընդոտ եք, բան, ընդե մի հատ է ուրիշ սկանդալ, ես կին ասմա հասկացա ոստիկան եք, դուց ինչ իրավունքով եք, ընդե ինչ արե ես մարդ, ասմա ահազանգ կա, ինչ չեմ բացադրում ինչ ահազանգ, տանում եմ ոստիկանություն, դե պարզա ճամփին ասում, խնդրում եմ էլի, չեմ թուլցի, որովհետև մինչև մենք հասանք ոստիկանություն, այն որ ասում մամա դարագա է, Նովոսիբիրսկի, Չերեզ Մոսկվա, այնտեղ մի հատ իտալական ժուռնալիստ կար, որ ճանաչում ենք իրար, այս տղեն վաբշե գժվավ, աչքերս էս դարավ, ասում քեզ ուր են տանում, ինչ ես արել, իրար հետ կակնացեք, ասի չգիտեմ, դասի պատկերացրու, դաշը ես չգիտեմ, մինչև հասանք ոստիկանություն, ասի լավ, ինչի մարեք բերել, ասում ահազանգ է եղել, որ դուք ուղորդել եք, ասում ինչ եմ ուղորդել, ուղորդելը որնա, ասմա ուղորդ, ոչմ ուղորդել եք, սի լավ, ով ահազանգ է, ասմա չգիտենք, ասի ձեր է կարնումա, սի տո ես դուք անանիմնի զանգերով, դիտորդին հանում եք ընտրատարածքից, ասմա ոչ չգիտեք, ասմա զանգել են քաղաքային հեռախոսից, ասմա հետ ենք զանգում, մարդ չի վերցնում, շներին կապին, ինձ բաց թողեցին, այդ կենտրոնական ոստիկանությունում, բայց հալալա տղեկին 45 րոպե հետո ես ընտրատարածքում էի։ Նորից վերադարձեք։ Հա, նորից դե որտեվ բանը ասում ես տղեկ ձեր է կարգում էից։ Բայց եկե մարգան որ դայները պահի ինչ հա, հա, ես տղեկին կանչել եմ։ Միշտ էլ մարտիկ տարերի բաներ։ Դե, ես որ փորձված եմ, ես պատրաստված եի կենտրությունների։ Այնտեղ բան շուխուրը գցել էի, տղեկի իմացան, որ այսա ինձ գալու են տանեն։ Եկան իմ տեղը կագնեցին, մինչև ես վերադարձա եւ այլ եւ այլ եւ այլ։ Հա, բայց դեզ ասեմ։ Ուրեմն ըստ երևույթինի ես էի պատճառ, կամ կարող է ես չէի։ Ուրեմն 7-րդ բաժին։ Կարմիր բերետավորներ։ Մոտ մի 10 հոգի ոստիկան։ Ու հետո եկան այդ դրանք։ 7-րդ բաժինը սաղ լսում են, սաղ հեռախոսները մեռել էին իրիկունը դե։ Արա ինչ էիք ուզում լսեիք, ձեր ցավը տանեմ։ Ինչ էիք ուզում լսեիք, ոնց եմ ես փող խոս տալիս ընտրողներից, դու կանորմալ է կարա։ Իրանք իրանց վախերի մեջ ապրելով բան չեմ մեղադրում, հիմի ջայլ տղեք են ոստիկան, իրանց ուղարկում են, իրանք է գալից ընդե, մաշինի մեջ նստում լսում է, գորնեն ես նստեք լսեք, կարա, մենք ձեզ պալիտ չանենք, ուծուր երեխալն ենք կարա, մի երկու հատ դետեկտիվ նայեք, լավ, սենց ձեզ ասեմ, բայց լավը, երևում շատ վատ դետեկտիվներ եք նայ չեն կարդալ, ընենց բան եմ ասում, որ գոնե ռեալ լինի, գիր կարդալ ասեմ հաստատ չի լինել, իմիջալես փող բաժնելու վերաբերյալ, ես բանը,
ազնիվանց է այս ընտրությունները։ Ուրեմն ընտրություններից առաջ ամեն մարզերում մոտ $1,000,000 պետությունը բան անում, եթե չեմ սխալում, թավելը կարող, $1,200,000 բան ընտենց, մարզերին յանեմ օգնություն, հետո այդ մարզպետարանները այդ փողը բաժանում են գյուղական համայնքապետերին, հարցնելով որ գյուղացին ինչ պրոբլեմ ունի, կարող է պարտք ունենա, լսի, հողի, ջրի, հա, տեղի, չունի, հա, լավ, փող չի ուզում, լսի, կարող է այսքան փող ուզենա այս մարդը, հալալա ձեզ, դու ես պետության փողերը տալիս եք իբրև ԿՓ-ի կաշառ բաժանում եք, դու ես ձևով, լավ, նայեք, ես քանի որ չունեմ պրետենզիա այս իշխանություններին, որտեղ իրանք շատ ավելի սարսափելի բաներ են արել 8 ամիս առաջ, այդ փող բաժանելը իրանք համար այդ բավական նիաչում է, էլի։ Այո, ամեն ինչ կեղծելով հաստատեցին հայերը, իրենց համար ավելի քիչ կեղծելը։ Հա, հա, էդ թե։ Այդ միջալյոց Այդ մենք հլը մարդին է ասեցինք, որ պատերազմ կեղծողը բանը կկեղծին։ Ես պրետենզիա չունեմ իշխանությանը, ասում եմ, իրանք շատ ավելի սարսափելի բաներ են արել։ Ես պրետենզիա ունեմ, բայց ընդունում եմ իրանց ընտրությունը, այն կես միլիոն, կես միլիոն մարդկանց։ Շատ ասեք, 250,000 է, մաքսիմում 250,000 ընտրող, այդ 250,000 ընտրողը և այն ընտրության չգնաց… Ծանր եք տանում։ Ծանր եք տանում, այն ամենը մեղավոր է, ռեալ, մոտ կես միլիոն ընտրել են, կես միլիոն չեն եկել, չեն եկել, հա, չէ, իմ համար այս չընտրողները շատ ավելի վտանգավոր մարդիկ են, սարսափելի, քան այս ընտրողները, որտեղ սրանք գոնե, ովշեմ, խապված են, աղանդավոր են, զոմբի են, ինչ են, ովշեմ, հա, ես են, սրանք շատ ավելի վտանգավոր են, իրենք անտարբեր են, դու ավտոբուսում նստած ես մի մարդու հետ, որ վաղը քո հետ բանը լինի, իրենք ես չեն գալու, օգնեն, հա, եղավ պրծավարդ, հիմա նայեք, լավ, ամփոփը էտ էի ուզում, եկեք ամփոփենք, չէ, ոչ թե ինչու պետք չէ, կատեգոր, ինչ է մեզ սպասում, ինչպես պիտի դեպություն իրեն դրսեւորեն, հա, ես, հա, ճիշտ է գիտեմ, ամփոփում ենք, ոչ թե պետք չի հիասթափվել, այ կատեգորիկ չի կարելի հիասթափվել, որտեվ էսա մի հատ կինո է սկսվում, էլ դուքսուս, ընդ որում, կինոն արդեն լինելու է ոչ տրագիկ, որովհետև ինչքան մենք տրագեդիային մատնվեցինք, ասենք, այսքան երեխա է մահացել, գնացինք երրաբլուր, հետո մի շաբաթ բաներ էս, ուղիղը սանջատվել էր, բայց երեք տեսնում եմ վիդեո, երրաբլուրում կանգնած կինը երեխու գերեզմանի, տեսնում է Նիկոլին, ասում է, վայ, նենց ուրախ եմ, շնորհավորում եմ, ինչ լավ էր, ընտրվեցիք, ես իմ տղայի գերեզմանն եմ միջայլոց, վայ, նենց ուրախ եմ, շնորհավորում եմ ձեզ, ես հիմա ես խեմ խառնվել, իրար չեմ կարում հասկանամ, մեղրեցիք ընտրում են իրար, օքեյ, սյունիքցիք ընտրում են իրար, ես խեմ խառնվել, նորմալ է, ես միջայլոց Երևանում եմ ապրում, ուրեմն Երևանում իմ տան կողքը ուզենան թուրքերը ճանապարհացնել, ուրեմն մենակ այդ ժամանակ խառնեմ իրար, շատ լավ է, ուրեմն մի խառնվեք իրար, այդ մեկ, թեթև ենք ես տանում, ես երկու, էսա գիտեք ինչ ազգային ժողովում ինչ շոու է սկսվելու, այդ իր, ես երազում եմ տեսնեմ, ոնց են ես ձերից մտնում Հայաստան դաշինքի պատգամավորները, ես ձերից ԿՓ-յականները, ես ձերից 7 հոգի, ներողություն, չարժերը տենց, 7 հոգի պատիվ ես ձեզ հավաստիացնում եմ, ամեն օր գիտեք ինչ կինո է ալնելու, որը ձրի նայելու են, որմեն այդ ոչ մի պետական հաշինություն, չգիտեմ պետական, ոչ մի տեզման չի լնել, որտև ով ինչ ասի, ես 71 հոգին ասելու է չէ, անդեղ ալնելու է տոպը ցիրկ, ավելի շուտ, ցիրկի բարդակի խառը, տոյս միջալուս լավ թազա բիզնես եմ ասում, միաժամանակ, մի շենքի մեջ ցիրկու բարդակ եք սարկում, դուք մարդ մտնում է, սենց լրիվ կայֆա ստանում, այդ ըլնելու է մեր աժը, որի հետևանքով իրանք իհարկե ԱԱԿ-ին կքանդեն, աշուտ մինչև վերջ կքանդեն այս պետությունը, որի հետևանքով ամենաուշը մինչև տարվա վերջ իրանք կհելնեն կփախնեն,
Չի բացառում մի շաբ, մեկ շաբաթի, որտե մեր երկիր։ Ասեցի մինչև բառը։ Հա, մինչև, որտե մեր երկիր։ Ձեզ ասում եմ, ֆորս մաժորային իրականում։ Անժելա ջան, ես էդ ասում եմ մինչև 6 ամիս, եթե բան չկատարվի, Աստված չտա, մի բան եղավ, ասենք, կարկուտ եկավ ուժեղ։ Կարող է իրեն։ Նայեք, պետությունը ինքը ուժ է, չէ՞, ինքը ռեսուրս ունենա։ Սրանք ոչի բան չունեն։ Ուժեղ կարկուտ եկավ, սրանք տակից չեն կարանալու դուրս գան։ Իսկ ես դեզ ասեմ ինչ անել։ Օրինակ կա հնդկական բանը, COVID շտամ, որը որ գալիս է, այնա։ Հարցը կա, ճանապարհի հարցը կա, Սյունիքի հարցը կա։ Այդ չկա, այդ տալու է։ Հարց կա, թոշակ կա, չի։ Հա, թոշակ, ջուր, բան, հազարատ հարց կա։ Հիմա հարգելի, սիրելի իմ քույրեր, եղբայրներ, երիների հարցը որ չի։ Իրանք, սաղ իրանք, էս իրանք, էս իրանք իշխանությունը, թող գնա լուծեն։ Ասում եմ, ես խեմ խառնվել իրար, չեմ հասկանում։ Ես դիմում եմ իմ ազգին, այդ 300,000 կամ ինչքան են կապ չունի, այդ մարդկանց, իմ քույրերին, եղբայրներին, իմ համախոհներին, ուզում եմ ասեմ, ես երջանիկ եմ, որ դուք այդքան կաք, երջանիկ եմ, ես հպարտ եմ ու ես միշտ ձեր հետ եմ, չես պատկերացնում, մինչև հիմա փողոցում այն միտիկներից իրար որ տեսնում ենք, մենք անպայման իրար բարևում ենք, դուսոն անծանոթ են, չէ, բայց դեմքով որ ճանաչում ենք իրար, անպայման բարևում ենք, ես ձեզ բոլորիդ բարևում եմ, ես ձեզ բոլորիդ գրկախառնվում եմ, մենք կանք, մենք ենք ապագան այս երկրի ու շատ չի մնացել, մի դիմացեք, մի քիչ շոկա այդ ամենաբատը, մնացածը սա լավ կլինի, այդ դեպի ուժեղ Հայաստանը Ռոբերտ Սեթրակովիչը հենց այնպես չի ասել, գնում ենք դեպի դրա։ Շնորհակալություն։ Իմ հյուրն է Խնդրեմ Արմեն Գրիգորյանը, նայեք, տեսնենք, հետևենք այս ամենին, բայց լավատեսությամբ ու սպասումով, որովհետև 100%, հիմա ի՞նչ է եղել։ Ֆորս մաժորային անսպասելի բաներով է միշտ փոփոխություն։ Այս ֆորս մաժորը բան է դրանց ասած։ Բայց այս ընտրությունները նա բան նոր մեծ հզոր ստարտերով կմտածել, որ զրո, չգիտեմ ինչ վարկանիշ ունեցող այնքան էին, հա, բանալեն։ Դե այդ առանձին թեմա է, հիմա բացում եսա մի ժամը չեմ գնալու։ Չէ, դե բայց մենք պիտի մի աննախադեպա, նայ։ Ու գրիգորյանի հանդիպել մի քանի օրից թե չէ, լավ էս են ասեք ու 40 օրվա ընթացքում ուրեմն Հայաստան դաշինքը, չէ, հիմնվելա մայիսի 9-ին հայտարարվելա։ Ընտրությունը եղելա հունիսի 20-ին։ 40 օրվա ընթացքում փաստորեն նորաստեղծ դաշինքը հասելա։ Այդ իրաց նկարածը չեմ բանան, հարցումներով հարը հասել էր համարյա 35-ից ավել վարկանիշին, Ռոբերտ Քոչարյանի վարկանիշը մինուսից հասել էր էլի այդքան, ես համարում եմ դա շատ մեծ հաղթանակ ու հալելա, կստատի արտակարգ նախընտրական անցկացրեցին ու մարդկանց դեմքեր այդ վիդեոները իրանց այդ գնալը մարզելու բան, դրան ապացույց է։ Այդ էլ ապացու, այդ ամենակարևորը, այդ մարդիկ է խո, ոչ մի տեղ չկվեցին, այդ մարդիկ մնացին, չէ, որ հավատացել են, այդ մարդիկ, որոնք որ իրոք ուզում են ուժեղ Հայաստան, ոչ թե բանը փողը վեկալեմ, ամեն հետանք մեր մեկորը։ Եվ ստեղ չկա պարտություն, ես խնդրում եմ, ստեղ չկա պարտություն, մտքներիցը թանեք, հետո որ լավ, որակյալ մարդիկ, ուժեղ մարդիկ, նայեք, մենակ ուժեղ մարդն է ուզում ուժեղ երկրում ապրի, թույլ մարդը ուզում է անարխիայի բարդակի մեջ ապրի, որտեվ ինքը վախենում է ուժեղ երկրում ապրել, որտեվ ինքը թույլ է, ինքը տականք է, ինքը անտաղանդ է, ինքը անգործունակ է, ինքը չի կարող իր գլուխը պահի, իրան բարդակ է պետք, որ մեկը գա իրան փող տա ու ինքը ինչ անի, ասի լավ, ոչինչ։ Այդ երկար չի տևել, մենք խոստացել ենք, ասել եմ, մինչև 1 ամսից մաքսիմում 3, չէ, բիսկս, մինչև տարվա վերջ ասեն չսխալվեք, 3, շնորհակալություն։ Իմ յունը իմ նա բանեկա պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը, խնդրում եմ նա մեզ հետ մի քանի րոպեից իմ յունը Բորիս Մուրազին։